2026 թվականի հուլիսի 1-ից Ռուսաստանի Դաշնություն մուտք գործող վիզային ռեժիմից ազատ երկրների քաղաքացիների համար RuID հավելվածի օգտագործումը պարտադիր է դառնում։ Այն օտարերկրացիները, որոնք առանց վիզային ռեժիմի երկրից են և ցանկանում են մուտք գործել Ռուսաստան, պետք է մուտքից ամենաուշը 72 ժամ առաջ գրանցվեն համակարգում։ Հայաստանի և Ռուսաստանի միջև ևս առցանց վիզային ռեժիմ է գործում, ուստի RuID-ն պարտադիր է դառնում նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար, որոնք չունեն նաև Ռուսաստանի Դաշնության քաղաքացիություն, բնակության թույլտվություն կամ կացության կարգավիճակ։ Ի՞նչ է RuID Գոսուսլուգ RuID-ն Ռուսաստանի պետական թվային ծառայությունների համակարգի համար ստեղծված պաշտոնական բջջային հավելված է, որը նախատեսված է օտարերկրյա քաղաքացիների համար։ Դրա հիմնական նպատակներն են՝ օտարերկրացիների թվային պրոֆիլի ձևավորում, նախապես մուտքի մասին ծանուցման ներկայացում, անձի նույնականացում, QR կոդի տրամադրում, հետագայում Ռուսաստանի պետական թվային ծառայություններից օգտվելու հնարավորություն։ RuID հավելվածը մշակվել է Ռուսաստանի կառավարության թվայնացման ծրագրի շրջանակում, որպես օտարերկրացիների մուտքի նոր համակարգի բաղադրիչ։ Այսինքն, այսօրվանից սկսված Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, եթե ցանկանում են մեկնել Ռուսաստանի Դաշնություն, անկախ նրանից դա կիրականացնեն օդային, թե ցամաքային տարածքով, պարտավոր են առնվազն 72 ժամ առաջ RuID համակարգով գրանցվել, ներկայացնել, թե ուր են գնում, ինչի համար են գնում և որքան ժամանակով, այնուհետև ստանան QR և այդ QR-ը նրանք ցույց կտան սահմանային անցակետերում, նոր թույլ կտան նրանց մուտք գործել Ռուսաստանի Դաշնություն։